Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը մարզպետանի պաշտոնատար անձանց եւ մարզի քաղաքային համայնքների ղեկավարների ուղեկցությամբ այցելել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Կոտայքի մարզպետը հանդիպումներ է ունեցել տեղում իրականացվող ուսումնավարժությանը մարզի տարբեր համայնքներից մասնակցող անձանց, ինչպես նաեւ մի շարք զորամասերի հրամանատարների հետ։ Հանդիպումների ընթացքում Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանին ներկայացվել են ուսումնավարժության կազմակերպական աշխատանքների հիմնական ուղղությունները, ինչպես նաեւ մարզի մասնակցությանը վերաբերող գործընթացների մանրամասները։ Ուսումնավարժությանը Կոտայքի մարզի պատշաճ մասնակցությունն ապահովելու նպատակով Կարապետ Գուլոյանի կողմից մարզային պատասխանատուներին տրվել են համապատասխան հանձնարարականներ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կատարած այցելության ընթացքում Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը հանդիպումներ է ունեցել նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր զորամասերում Կոտայքի մարզից զորակոչված զինծառայողների ու նրանց հրամանատարների հետ։ Մարզի ղեկավարը պատրաստակամություն է հայտնել մշտապես աջակցել մարզից զորակոչված զինվորներին ու նրանց ընտանիքներին։